Մտեք նորից ներս, եկեք, գցեք սա ամբողջը գցեք այդտեղ, դրաններից մի հատ հավաքեք նորից էլի, եկեք։ Հարգելի հետևորդներ, բաց քվեարկության դեպք արձանագրվեց այս ընտրող Մի հատ մանեկ է, կարող է տեղեք թողել։ Որտեղ եք գցել ծրարները։ Այս ընտրողը բաց ցույց տվեց, որ համար 8-ի օգտին է ինքը քվեարկել։ Կտրոնը որտեղ է, վերցրել եք։ Ահա, գտել եք, եկեք։ Եկեք մոտեցեք մի հատ նորից։ Կտրոնը կորցրել էր քվեաթերթիկների մեջ եւ հիմա գտավ։ Այս պահին հանձնաժողովի նախագահը ուղղորդում է, որ եւս մեկ անգամ ամբողջ փաթեթը քվեաթերթիկների տան եւ նոր ընտրություն կատարի։ Մեկ վայրկյան։ Ես նորը տալիս եմ։ Ասեք, մեկ վայրկյան։ Մի հատ իրա հարցին ասեք, թող։ Հա։ Ո՞վ է հարցը։ Ձեր հարսիկի անունը կասեք։ Մի հատ օգնող ով կարող է մոտենալ օգնել։ Հա, մեկ Գրանցվեք, այստեղ, խնդրում եմ, գրանցվեք։ Ձեր կտրոնը կա։ Խնդրում եմ, խցիկի ետևում արեք, էլի դա։ Պապի ջան, նորից գնա խցիկ, ու նենց արա, որ քվեաթերթիկը այստեղից երևա, լավ։ Ուղղեք, Դու դա էլի ես։ Ես չեմ կարա, իրավունք չունեմ, պապի ջան, խնդրում եմ, խցիկի ետևը անցի ու դզի։ Դիմացը տեղ կա, նայեք այստեղ։ Այստեղ տեղ կա, նայեք։ Իմ մատը ձեռքերի ուղղությամբ նայեք։ Դուք չեք նշում, որը որ ուզում եք, դնում եք ծրարի մեջ։ Դրել եք, մնացած այստեղ աղ կա։ Սենց քաշի վրա ճոթը էլի անդում երևա, հա։ Ահա, հիմա կտրոնով մոտեցեք այ։ Շատ շնորհակալ եմ։ Լավ, ցանկանում եմ ամենայն բարիք։ Ներողություն, ձեր ձեռքին ինչ որ անուն ազգանունի նշումով մտաք քվեախցիկ, այստեղ։ Չէ, դա ուրիշ է։ Ես ազգանուն հարցրեցի, հարևաններս պիտի գան։ Ասեց, տեղ անունս եթե կա, մենք էլ գանք ընտրենք։ Հա, հիմա իրանք կհաղորդեն, կգա, այո։ Ահա։ Շնորհակալություն։ Դե քվեարկությունը Գրանցվել է, դե, հա։ Քաշեք այնտեղ, այնպես, որ այստեղից երևա։ Կտրոնը, ձեր քվեաթերթիկը երևա։ Այ տենց, նորմալ է։ Հիմա գնացեք։ Այո, բրջան, մենք տենց բան ենք ասել։ Հիմա արի քվեարկի մոտ, պապի ջան։ Զգուշ, անցեք։